խնդիրը ի վերջո մեկ հարցի մեջ է. Ընտրություններում ով կհաղթի։ Լավ, հաղթենք, վերջում կդառնա Փանջունու պատմությունը, մեր գաղափարները հաղթեցին, ափսոս ծապլվարում մարդ չմնաց։ Այդ երկրում չգիտեմ, ուրեմն ինչից ենք գոհ։ Հայտնի չի, որ այս ծրագրով, այս ուղությամբ, չգիտեմ, այս քաղաքականությամբ մենք գնում ենք դեպի ոչ մի տեղ։ Արտաշես Աբեյանը զարմացել էր խորհրդարանում նախորդին վարչապետի Գրան Սարգսյանի պատասխաններից։ Պատգամավորի խոսքով վարչապետի գոհունակություն արտահայտող խոսքերից կարելի անգամ եզրակացնել, որ երկրում ամենահաղթողն ինքն է։ Մինչդեռ արտագաղթի ծավալները եւ սոցիալական իրավիճակը անհանգստանալու նոր առիթներ են տալիս։ Դատական եւ դատախազական համակարգում աշխատավարձերի բարձրացման օրենսդրական առաջարկը դժգոհության նորալիք բարձրացրեց քարոյարի հերթական նիստում։ 2008 թվականից դատավորների պաշտոնային դրույքաչափերի հաշվարկման նոր մեխանիզմը ներդրվեց Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 75-րդ հոդվածով, որտեղ որպես ելակետ սահմանվեց Հայաստանի Հանրապետության ընդհանուր իրավասության դատավորի պաշտոնային դրույքաչափը, իսկ մյուս դատավորների պաշտոնային դրույքաչափերի հաշվարկման համար նախատեսվեցին տոկոսային ավելացումներ։ 2008 թվականից կառավարության ընդունած իրավական ակտով դատախազության համակարգում արդեն ստանում են բարձրացված աշխատավարձ։ Պատգամավորները դժգոհ են։ Այն դեպքում, երբ պետական համակարգում առաջիկայում աշխատավարձերի բարձրացում չի նախատեսվում, ապա վստահության պակասորդ ունեցող դատական համակարգի նկատմամբ կառավարության հոգատարությունն անհասկանալի է։ Համակարգի նկատմամբ ցանկացած օրենսդրական նախաձեռնություն եւ կլիներ ընկալելի դահլիճի համար, եւ կլիներ ընկալելի մեր ընդդիմախոսների համար։ Բայց խնդիրը հենց այս է։ Եթե նախարարությունը բերեր օրինակ աշխատավարձերի կամ թոշակների բարձացման մասին օրինակից, ապա կողջուներ դահլիճը։ Իշխանության մի մասը տալիս է քաղաքական պատվեր, իրավապահ մարմինները, դատախազությունը, դատարաններ այդ պատվերը իրականացում են ամբողջ ծավալով եւ որպես փոխհատուցում ստանում են կոռուպցիայի հնարավորություններ, անթակույց կոռուպցիայի լայն լիազորություններ եւ բարձր աշխատավարձեր։ Հանրապետական Հակոբ Հակոբյանն է սոցիալական որևէ բարեփոխում դիտարկում է միայն ընտրություններում հաղթելու ծրագրի շրջանակներում։ Կարծում եմ ցանկացած մեկիս հայտնի է, որ նույն կառավարությունը, որ եթե ուզում է վաղվա ընտրություններում հաղթել, հստակ պետք է բարձրացնի աշխատավարձը ժողովրդին ցույց տալով իր աշխատանքի արդյունքը, կառավարության աշխատանքի արդյունքը։ 18 միլիարդ կառավարություն արդեն հայթայթել է։ Հակոբ Հակոբյանը նկատեց, որ պետք է վերաբաշխումը վերանայել։ Իսկ սոցիալական ոլորտի բարելավման ցանկացած առաջարկ պատգամավոր Արծիկ Մինասյանի կարծիքով կառավարությունը մերժում է մեկ պատճառաբանությամբ։ Ցույց տվեք, թե որտեղից պետք է գտնել այդ գումարը։ Այսպիսի հարց չպետք է դրվի։ Եթե աղբյուր եք ուզում, ապա մասնավորապես Դաշնակցությունը մատնանշել էր այն աղբյուրը, որը կարող էր ծառայել աշխատավարձերի, նպաստների եւ կենսաթոշակների բարձրացման համար։ Հիշեցնեմ, 2011 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկման ժամանակ մենք մատնանշեցինք կարևոր մի աղբյուր՝ ընդերք օգտագործումը։ Մեր հաշվարկներով շուրջ 75 միլիարդ դրամ հավելյալ եկամուտ հնարավոր էր ստանալ։ Նախարար Արթուր Գրիգորյանը վստահեցրեց, թե կառավարությունը աշխատում է նաև պետական համակարգի աշխատողների աշխատավարձերը բարձրացնելու ուղղությամբ։ Աշխատավարձերը կբարձրանան հնարավորությունների շրջանակում։ Կարնե Մանգասարյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։